Հունվարի 2-ին ժամը 17:10-ին Վանաձոր բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի պատրված վերք գլխուղեղային տրավմա ախտորոշմամբ 42-ամյա կինը բուժօգնության տեղափոխվել։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խմբին Վանաձորցի 42-ամյա կինը հաղորդում է տվել, որ նախկին ամուսինն է կացնով խփել իրեն։ Ոստիկանները պարզել են, որ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանության ժամանակ 43-ամյա տղամարդը սպանության սպառնալիքներ տալով կացնով խփել է նախկին կնոջ կրծքավանդակին, ապա ոտքերով ու ձեռքերով հարվածներ է հասցրել, պատճառելով մարմնական վնասվածքներ։ 43-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Հունվարի 1-ի գիշերը շտապօգնության խումբը Արտաշիսյան փողոցից գլխի հրազենային վնասվածքով բուժօգնությանը տեղափոխել 42-ամյա կնոջ։ Ոստիկանները պարզել են, որ ժամը 4-ին 42-ամյա կնոջ ամուսինը ողորկափող որսորդական հրացանով օդի կրակել և անզգուշության մարմնական վնասվածք պատճառել կնոջը։ 43-ամյա տղամարդը բերման է ենթարկվել ոստիկանության շնգավիթի բաժին։ Գյումրիում վարձակալված բնակարանում 53-ամյա տղամարդու դի է հայտնաբերվել, իսկ մի կնոջ անգիտակից վիճակում տեղափոխել են Գյումրու բժշկական կենտրոն։ Կինը հիվանդանոց է տեղափոխվել սուր էկզոգեն թունավորում շմոլ գազի ախտորոշմամբ։ Զույգն ամանորը նշելու համար օրեր առաջ մեկնել էր Գյումրի, վարձակալել այդ տունը և ամանորը անցկացրել այնտեղ։ Հնչական կոմիտեն ավարտել է 18-ամյա երիտասարդի կողմից փարաքարում 42-ամյա կնոջը շահադիտական նպատակներով սպանելու, ինչպես նաև սպանության դեպքից ամիսներ առաջ նույն երիտասարդի կողմից համագյուղացի հոր և որդու դանակահարության դեպքերի արդիվ նախաձեռնված քրեական վարույթների նախաքննությունը։ Հունիսին Պտղնիում բնակվող կինն անհետացել էր, իրավապահները պարզել էին, թե զոհի հեռախոսը վաճառվել է Երևանում։ Պարզվել էր, որ 18-ամյա փարաքարցին խեղդամահ արել կնոջը, մեքենայով նրան տեղափոխել փարաքար համայնքի գերեզմանը մանատանը հարակից տարածքում գտնվող ճշահագործվող քարերի արտադրամաս, այնուհետև դին հրելով գցել էր տարածքում առկա զորակը քարերով ծածկել և վերցնելով կնոջ բջջային հեռախոսը վերջինիս ավտոմեքենայով հեռացել այդ վայրից։ Երևանում իրար երկար նայելու շուրջ ծակած վեճն ավարտվել է սպանությամբ։ Դեկտեմբերի 26-ի երեկոյան 49-ամյա տղամարդը մահացել էր հիվանդանոցում։ Հնչական կոմիտեից պարզել են, որ կասկածյալը Երևան քաղաքի 20-ամյա բնակիչ է։ Երևան քաղաքի Զավարյան փողոցում չնչին առիթով երիտասարդները վիճել են, իսկ 20-ամյա երիտասարդը դանակարել է իր հետ վիճած եղբայրների հորը։ 20-ամյա երիտասարդին կալանավորել են։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցները, հուլիգանական արարքներին մասնակցություն ունեցել բոլոր անձանց շրջանակը պարզելու, նրանցից յուրաքանչյուրի գործողություններին իրավական գնահատական տալու նպատակով։ Հունվարի 1-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 2-ի սահմաններում Մամիկոնյանց և Շիրվանզադե փողոցների խաչմերուկում Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հարևանությամբ հայտնաբերել են մոտ 70 տարեկան տղամարդու դի։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Հունվարի 3-ին Լոռու մարզում Տաշիր Գոգավան ավտոճանապարհին ԳԱԶ 31-10 և Volvo մակնիշների ավտոմեքենաներ են բախվել, ինչի հետևանքով 1 անձ մահացել է, 3-ը տուժել։ Տուժածները տեղափոխվել են Տաշիր բժշկական կենտրոն։ Երկուսի վիճակը ծայրահեղ ծանր է։ Վթարի փաստով Ստեփանավանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ 3 ժամը 17:40-ի սահմաններում ահազանգ է ստացվել քաղաքացիներից, ովքեր հայտնել են, որ մի երիտասարդ տղա Դավթաշենի կամրջի վրա տարօրինակ վարքագիծ է ցուցաբերում։ Դեպքի վայր ժամանած փրկարարները, պարեկներն ու շտապօգնության բժիշկների հերթապահումն ու փրկարար հոգեբանը 1 ժամից ավելի բանակցություն են վարել տղայի հետ, սակայն նա ցուցաբերել է տարօրինակ վարքագիծի պատասխանել հարցերին և որոշ ժամանակ անց նրա ինքնազգացողությունը վատացել է։ Բժիշկները տեղում բուժօգնություն են ցուցաբերել, ապա տեղափոխել Արմենիա բժշկական կենտրոն։ Հունվարի 3-ին ոստիկանները տեղեկություններ են ստացել, որ Դիլիջանում մի քաղաքացի շների նկատմամբ անմարդկային վերաբերմունք է ցուցաբերել։ Դիլիջանի բաժին են հրավիրվել Տավուշի մարզի 41-ամյա բնակիչը, որը խոստովանել է, թե մշակույթի տան հարակից տարածքում ինքն է դանակով կտրել 2 շան ականջներ։ Նա հայտարարել է, որ այդ քայլին է դիմել, քանի որ շներն իրեն պատկանող տավարի մսից մի մաս կերել են, իսկ մի մասն էլ հոշոտել։ Ամանորին քրեակատարողական բոլոր հիմնարկներում դեկտեմբերի 25-ից իրականացվել է ուժեղացված ծառայություն։ Հայտնաբերվել և արգրավվել են անթույլատրելի առարկաներ, ոգերից խմիչք և թմրանյութեր։ Ծառայության ընթացքում հայտնաբերվել և արգրավվել են 142 բջջային հեռախոս, բջջային հեռախոսի 131 պարագա, 9 Wi-Fi սարք, 10 կտրող ծակող առարկա, 153 լիտր ոգերից խմիչք, ինչպես նաև թմրանյութեր։
Կալիֆոռնիայի Գլենդել քաղաքում ձերբակալել են 23-ամյա Կարո Մարկարյանին, որը ողբերգական վթարի մեղավոր է դարձել։ Նրա BMW մակնիշի մեքենան դուրս է եկել հանդիպակաց ուղեգոտի, ճակատ-ճակատի բախվել Honda մակնիշի մեքենային։ Մեկ մարդ տեղում մահացել է, իսկ վարորդներին ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Մարկարյանը ձերբակալվել է, ավելի ուշ ազատվել գրավով։ Որպես վթարի հիմնական պատճառ նշվում է արագության գերազանցումը։ Նշված հատվածը հայտնի է որպես Ապորինի մրցարշավների մշտական վայր։ Դեկտեմբերի 29-ին ժամը 23:30-ին ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Մարտունի բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ ցակած կտրած վերքերով բուժողության է տեղափոխվել 24-ամյա երիտասարդ։ Ռոպեներ անց երկրորդ հաղորդումն էր ստացվել՝ դաստակի և մատի կոտրվածքով բուժողության էր դիմել 20-ամյա երիտասարդ։ Երիտասարդները նույն Գեղարքունիքի մարզի ցակար գյուղից էին։ Ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ ցակար գյուղի բնակիչներից մեկի տնամերձողամասում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ Երևանցի 24-ամյա երիտասարդը դանակահարել էր ցակարեցի ասակակից երիտասարդին։ Կաշկշուկի ընթացքում ցակարեցի 20-ամյա երիտասարդն էլ ընկել էր ստանալով վերոհիշյալ վնասվածքները։ Ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ դեկտեմբերի 30-ին Երևանցի 24-ամյա երիտասարդը ներկայացել է ոստիկանության Մարտունու բաժին։ Նա հայտնել է, որ ինքն ու 34-ամյա եղբայրը անձնական հարցերի շուրջ վիճաբանել են հիվանդանոց տեղափոխված ցակարեցի երիտասարդների հետ, և այդ ընթացքում էլ ինքը դանակով խփել է նրանց։ Եղբայրները և կազմված պասատխտերը ներկայացվել են Մարտունու քնչական բաժին։ Հանցագործյան գործիք դանակը ներկայացվել է նախաքննական մարմին։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Դեկտեմբերի 31-ից հունվարի 4-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1293 խախտում պապանվող հատուկ տարածք տեղափոխելով 45 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 98, առանց վարորդական իրավունքի վկայականի 53 անձ։ Հայտնաբերվել են հաշարման համանիշի հետ կապված 7, ճամրակապված վարելու 74, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 55, վարելիս հեռախոսից օգտվելու 16, հետիոտնի որսամանված վայրով անցնելու 107 և 610 այլ իրավախախտումներ։ 31 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 43-ը տեխնիկական զննություն չանցած, 19-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 119-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 47 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4148 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 100 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 160, առանց վարորդական իրավունքի վկայականի 319 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 22, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, ճամրակապված վարելու 432, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 44, վարելիս հեռախոսից օգտվելու 66, հետիոտնի որսամանված վայրով անցնելու 14, հասարակական վայրում ծխելու 28, արագության գերազանցման 250 և 1350 այլ իրավախախտումներ, 124 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 581-ը տեխնիկական զննություն չանցած, 369-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 11-ը բեռնատարներ, 169-ը տաղանդապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 20 անձ։